2015 թվականին Harmony International SP-ի հիմնադիր նախագահ Ուկաս Գրիգորյանը Հայաստանում հիմ դրեց աշխարհահռչակ IHG հյուրանոցային ցանցի Holiday Inn Express հյուրանոցի կառուցմանը։ Կառուցման աշխատանքները տևել են 3 տարի։ Կազմակերպության համար ոգևորիչ էր Նոր Հայաստանում Նոր հյուրանոցի հիմնադրումը։ Պարոն Գրիգորյանի կողմից 11 միլիոն ԱՄՆ դոլարներ դրման շնորհիվ այս տարածաշրջանում բացվեց առաջին Holiday Inn Express հյուրանոցը։ Holiday Inn Express Երևանը յուրօրինակ կոնցեպտ է հանդիսանում տեղական շուկայի համար, որը ձգտելու է դառնալ իդեալական վայր լիարժեք հանգստի համար։ Տեղակայված լինելով Երևան քաղաքի սրտում, Մաշտոցի այգու հարևանությամբ կարճ հեռավորության վրա է գտնվում Հանրապետության հրապարակից և Երևանի այլ մշակութային կոթողներից։ Հյուրանոցում առկա է 130 սենյակ, ինչպես նաև ժամանակակից և ճիշտ կահավորված հանդիպումների սրահ։ Այս հյուրանոցը հատկապես հարմար է բիզնես ճանապարհորդների համար։ Տրամադրում է մատչելիգին, որը ներառում է յուրաքանչյուրի քիմքին հարիր տաք նախաճաշ։ Նախասրահի Express Cafe and Bar-ը, սեղանի խաղերը և հաճելի մթնոլորտը նախատեսված են հյուրերի լիարժեք հանգստի համար։ Նախասրահը հագեցած է համակարգիչներով, հարմարավետ նստատեղերով, լիցքավորվող սարքերով և գերարակ ինտերնետով, կատարյալ վայր է աշխատանքային և գործնական հանդիպումների համար։ Երևանի Holiday Inn Express հյուրանոցում մթնոլորտը մշտապես պայծառ և դրական է, լինելով պարզ և խելացի, սահմանափակ ծառայություններով և IHG 4 սերնդի դիզայնով կառուցված հյուրանոց, ակտուալ է նրանց համար, ովքեր գնահատում են իրենց ժամանակը և միջոցները։ Բարի գալուստ, սիրով սպասում ենք ձեզ Holiday Inn Express Երևան հյուրանոցում։